ժողովուրդ ջան, տղուս հետ եկել եմ ռեստորան։ Ընդամենը ինչ ենք ուզելու։ Խինկալի ենք պատվիրել, մեկ էլ Ալեքսը ֆանտա ուզեց։ Ռեստորանի ընդհանուր տեսքը սենց է, ռեստորանը կոչվում է Մանդարին։ Մանդարին ռեստորան։ Սենց հավեսով։ Սպասում ենք պատվերը բերելուն։ Սիրելի հետևորդներ, այստեղ բերել են մեր խինկալին։ Ու տաք է, Ալեքս։ Դե քեզ բարի ապրես։ Քեզ։ Շատ, շատ, շատ համով էր։ Շատ համով էր, համաշնկայլը, Շատ ընտիր էր։ Բերեցի։ Անմահական համով խինկալի էր։ Ժողովուրդ, գաք Քոբուլեթի, անպայման փորձեք այս ռեստորանի։ Արի լա գնանք այնտեղ նկարվենք։ Այնտեղ սիրուն տեղ կար։ Ափա։ Ոչինչ թե կուշանանք։ Համով էր, մամա, տարիներ բեր էստեղ։ Շատ լավն էր, ափսոս ուշ բացահայտեցինք տեղը։ Այն որ 3-4 հատ ուտում ես ու հագենում մի այլ կարգի։ Մի հատ էս կողմից է գնանք ծով։ Ստե հեսա ռեստորանը, լավ է, մեծ ռեստորան էր։ Ու հայն այնտեղ նկատեցի, որ I love Kobuleti ունենանք էլի տենց մի նկար։ Հա, հրեն այնտեղ գրած է։ Որտեղ նկատես։ Դու արես նկարում են, հա։ Հա, ունենա, բայց մեծ նկարի Ախ ջան, ծով է ժողովուրդ, որ հրաշք է։ Այ, այդ սրտիկն եմ էլի ասեմ, գանձս։ Որ նկարում։ Հրեր, այ ընդ կանգնենք ու նկարվենք։ Բայց ժարով է։ Չէ, մի հատ նայեք, էն է ռեստորան։ Ա, նա տեսեք, ինչ է կատարվում ծովի հետ։ Տեսա՞ք։ Ժողովուրդ ջան, լավ հավեսով մեր հայերն են զուտ, խնդրել եմ մեզ նկարել են, սենց հավես, սիրուն, ջիգյարով։ Ժողովուրդ, տղուս չեմ կարող կտրեմ, մամա մի հատ էլ, մի հատ էլ, գնացինք, արի շուշու։ Անցանք, շատ, շատ լավ տեղ ենք եկել, այն որ սիրելի հետևորդներ, սա գովազդ չի, սա իմ զգացած համն է, ով գիտի, տերս չի էլ իմանա, որ ես այդքան գոհացա իրա խոհանոցից, բայց նկատեցի, որ մտանք ռեստորան, այնտեղ սենց փափուկոտ լավ հավեսով տեղ կար, ասի можно туда, ասի нет, это место для шефа։ Եթե եղել են մարդիկ իմ հետևորդների մեջ, գրեք, տեսնեմ դուք էլ եք եղել ու կասեն էլի, որ հենց այնպես ասված խոսքեր չեն։ Հա, այն կողմով գնա, որ մեզ պիբիպ-պիբիպ չանեն։ Ու սիրելի հետևորդներս ասեմ, դրանից հետո այդ մարդն եկավ, նստեց, սպիտակ մազերով մարդ էր, ռուս հաճախորդներ, այսպես ասած, այցելուներ, հաճախորդը տեղին չէր, հա, եկան, իրանց շնորհակալությունը հայտնեցին ու այն եմ լսում, որ ասում են, եկող տարի որ գանք, ինչ կուզեք, ինչ բերենք, որ ձեր սիրտը գոհանա, ասում են շատ-շատ համեղ խոհանոց ունեք, հեսա ռեստորանը Մանդարին, եկեք պարտադիր, չեք փոշմանի։ Բանը ես իմ ինչ էր պատվիրել է, չի, իմ համար այն կուլտուրան, այն էսթետիկան, որ քո երեխու հետ գտնվում ես ռեստորանում։ Ու ես իմ սենց ընչեր ու ընչեր ուտելը չի էլի, որ մի հատ խինկալի փորձինք, բայց անմահական համով հոտով։ Ինձ թվում ա ճիշտ եկանք, չէ՞ մենք, Ալեքս։ Պահի տակ չշշկլվենք։ Ու մեր տանից 5 րոպե ճամփա է։ 5 րոպեն շատ էլ ա։ Ընթրիքի ժամ ա, հմի մերոնք անհանգստացել են, թեպետ Սերինեին ասել եմ, ասավ դե գնա մի հատ մտի հարցրու, տես ինչ ա, ինչ չի։ Ես էլ էտա, տեսեք, սենց բաներ էլ կա։ Մեկ էլ մի հատ լավ ձկան խանութ եմ նկատել։ Ըտե ձուկ եմ առնելու տանեմ։ Որ մամայի հետ համտեսանենք, ասանե, դու կորցող պտուղն ես, որ խառնվեցիր։ Ահա։ Ընտիր համով, հոտով, յուրահատուկ, լավն էր շատ, շատ ու շատ։ Երաժշտություն էլ կար։ Արի գծերով գնանք, Ալեխանդր։ Զգուշ, որ մեզ չտրորեն։ Նայ, որ ինչ են անում սրանք։ Նայ։ Վարորդ կա, նենց լավ զիջում ա։ Վարորդ էլ կա, խրած գնում ա։ Անկեղծ եմ ասում, լսում եք, չէ, այնտեղ չկա, եկեք էսթետիկ հաճույք ենք ստացել այն ամեն ինչից։ Ժողովուրդ ջան, այն որ ընտիր ա ամեն ինչը։ Հուսանք վաղը եղանակը լավն ա լինելու։ Տեր Աստված մեր կողմից լինես։ Գոնե վաղը մեզ լավ զգանք, ժողովուրդ ջան։ Ծովի ափին, ջրի մեջ, ուրիշ հաճույք ա, ուրիշ։ Ուրախացա, որ գտա այդ տեղը, շատ սիրուն ֆոտոներ ունեցանք։ Ֆոտոյից լավ հիշողություն հաստատ չկա։ Սիրելի հետևորդներ, որ սաղ լավ ա։ Ստեղ տեղ կլա դմբլա։